Ալեքսեյ Նավալնիի բժիշկներին չնայած նախնական պայմանավորվածություններին այսօր էլ չի հաջողվել այցելել ընդդիմադիր գործչին։ Էխո Մոսկվի ռադիոկայանին պատմել է բժիշկ Յարոսլավ Աշիխմինը։ Սրա հետ մեկտեղ հավելելով, թե հույս կա, որ այսօր Նավալնիի բժիշկներին կընդունի Վլադիմիրի գաղութի պետը։ Հիշեցնենք, Նավալնին նախորդին Պոկրովի գաղութից տեղափոխել էին Վլադիմիրի գաղութի հիվանդանոց։ Ընդդիմադիր գործիչ Մարտի վերջի ցածադուլ էր հայտարարել, պահանջելով, որ իրեն այցելեն իր բժիշկները, ում նա վստահում է։ Պոկրովի գաղութ Փետր Վարին տեղափոխվելուց հետո Նավալնիի առողջությունը կտրուկ վատթարացել է։ Նա ցավերունի մեջքի և ոտքի շրջանում, իսկ այսօր նրա բժիշկներն ահազանգում են, որ եթե ընդդիմադիր գործիչը չստանա նորմալ բուժօգնություն, կարող է մահանալ։ Բժիշկների խոսքով սրա մասին են վկայում նաև Պոկրովի գաղութում արած Նավալնիի հետազոտությունների արդյունքները։ Ալեքսեյ Նավալնիի աջակիցները կիրակի օրը հայտարարել են, որ ընդդիմադիր գործչի առողջական վիճակը կրիտիկական է և արդեն հնարավոր չէ սպասել և կոչեն արել նրա աջակիցներին ապրիլի 21-ին դուրս գալ չարտոնված միտինգների իրենց քաղաքների կենտրոնական հրապարակներ։ Ռուսաստանի իշխանությունները զգուշացնում են, որ վաղակայանալիք ակցիաները արտոնված չեն և կոչ են անում ռուսաստանցիներին չմասնակցել դրանց։ Վաղը կեսօրին նաև սպասվում է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի ավանդական ուղերձը դաշնային ժողովրդին։ Մոսկվայի ոստիկանությունն այսօր հայտարարություն է տարածել, որում նշված է, որ վաղակայանալիք ակցիաները անօրինական են։ Փորձագետները սակայն համարում են, որ չնայած վախի մթնոլորտին, ապրիլի 21-ի ակցիաները ամենայն հավանականությամբ մարդաշատ են լինելու, իսկ իրավապահ մարմիններն էլ ավանդույթի համաձայն կոշտ են գործելու։ Արևմուտքը կոչ է անում Ռուսաստանի իշխանություններին թույլ տալ բժիշկներին այցելել Նավալնուն և ազատ թողնել նրան։ Նման կոչերով ռուսաստանցի իշխանություններին դիմել են հարյուրավոր բժիշկներ, արվեստի գործիչներ։ Հիշեցնենք, Նավալնիի կոռուպցիայի դեմ հիմնադրամը գործում է 10 տարի։ Այս տարվա հունվարին Նավալնիի թիմակիցները YouTube-ում հրապարակել էին Պուտինի պալատի ֆիլմը, որը մեծ աղմուկ էր բարձրացրել։ Պուտինի բարեկամ Արկադի Ռոտենբերգը նույնիսկ ստիպված է եղել հայտարարել, թե Սևծովի ափին կառուցվող դղյակն իրեն է պատկանում։